Ադրբեջանի պաշտպանության նախարարության առաջաղմը Կողայսկին ասում է, որ 5 ամիս է պատերազմի առաջին օրից իր որդուց ոչ մի լուր չունի։ Դին սարերում ձյան տակ է մնացել, ոչ ոք ոչինչ չի անում, գոնե դին իրեն հասցնելու համար։ Եթե պաշտպանության նախարարությունից մեկը դուրս չգա եւ մեզ չօգնի, թշնամուց ենք օգնություն խնդրելու։ Այս կինն ասում է, որ ինքը կարողացել է պարզել ինչ է եղել իր որդու հետ, բայց բանակի հրամանատարները չեն կարողանում հանորոշ կծկտուր պատասխաններ են տալիս։ 5 ամիս է մեզ մեր որդու մասին ոչ մի լուր չեն հայտնում, ընկերները տեսել են, ասում են զոհվել է։ Ես էլ ասում եմ, եթե զոհվել է, որդուս դին տվեք։ Ադրբեջանական մեդիա հարթակը, որն ուղիղ հերարցակում է այս ցույցը, նշում է, որ մասնակիցները անհետ կորած և գերի ընկած ադրբեջանցիների ծնողներն ու հարազատներն են։ Նրանց մի մասը համոզված է, որ իրենց որդին Հայաստանում է։ Հայկական ալիքներով ցույց են տվել, տեսել եմ, գիտեմ, որտեղ էր ծառայում, տեսել եմ, ինչպես են իր դիրքը խոցել, հավանաբար վիրավորվել է ու այդպես գերի ընկել։ Դժգոհում են, որ պաշտպանության նախարարն իրենց չի ընդունում, լսել չի ուզում, առավելագույնը, որ ասում են, որոնում են դիերը։ Նախիջևանից եմ եկել, այնտեղից զանգում ենք, ոչ մեկը չի պատասխանում, ոչ մի տեղեկություն չեն տալիս, եկել եմ այստեղ, որ գոնե այսպես մի լուր ստանամ։ Ոստիկանները հերացնում են ցուցարարների մի մասին, մյուսները որոշում են ակցիան շարունակել Իլհամ Ալիևի նստավայրի առաջ, իշխանական հեռուստաալիքների ձևակերպումներում նրանք սադրիչներ են։ Անի Ավետյան, ժամը լրատվական։